Հարգելի քաղաքացիներ, եթե ծնվել եք մինչև 1942 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ և ԽՍՀՄ Խնայբանկի ՀԽՍՀ Հանրապետական բանկում մինչև 1993 թվականի հունիսի 10-ը ներդրել եք դրամական ավանդներ, ապա կարող եք դիմել փոխհատուցում ստանալու համար։ Այս նպատակով կարող եք անձամբ, օրինական ներկայացուցչի կամ լիազորագրի հիման վրա գործող ներկայացուցչի միջոցով դիմել Միասնական սոցիալական ծառայության ձեր հաշվառման բնակության վայրի տարածքային կենտրոն՝ ներկայացնելով անձը հաստատող փաստաթուղթ կամ նույնականացման քարտ, ավանդատուի հանրային ծառայությունների համարանիշը կամ այն չունենալու մասին տեղեկանք, ավանդատուի խնայողական գրքույկը առկայության դեպքում, տեղեկանք ՎՏԲ Հայաստան փակ բաժնետիրական ընկերությունից ավանդատուի բանկային հաշվի քարտում 1993 թվականի հունիսի 10-ի դրությամբ առկա տվյալների մասին, ըստ անհրաժեշտության այլ փաստաթղթեր։ Ավանդների փոխհատուցում տրվում է նաև այն դեպքում, եթե ավանդը ներդրվել է մահացած ամուսնու կողմից համատեղ ամուսնական կյանքի ընթացքում։